մարդ երկու անգամ է ամուսնանում, մեկը հակառակ սեռի հետ, մեկն էլ մասնագիտության հետ։ Մարդ ինքը իր համար որտեղ կուզի իրեն կգտնի, որտեղ կուզի կիրացնի, չի ուզի չի իրացնի։ Երբ է պետությունը մեզ հիշում։ Բանակ գնալիս, չէ, եւ հարկ տալիս։ Որ ուզում ենք ուժեղ լինել, ուժեղ ումից, ոչ թե ուժեղ ումից, այլ ուժեղ որքան, ուժեղ այնքան, որ չկարողանան քեզ հոշոտել։ Որ մարդկության համար արժեք ստեղծենք, մեզ վրա հարձակվողի կոկորդը կկրծեն։ Հնարավոր չէ ինչ-որ կարճ ժամանակում գայլին դիմադրելու համար առյուծ դառնալ, գոնե դառնալ ոզնի։ Ի վերջո ուժեղ նապաստակին էլ գայլը չի կարողանում որսալ։ Իսկ առաջնորդի ամենակարևոր հատկանիշներից մեկը հենց խիզախությունն է։ Մեր բոլոր ցանկությունները մեր ներքին ստրկատերերն են։ Եվ երբ որ դու ստրկանում ես այդ ներքին ստրկատերերին, դու կորցնում ես քո իրական ազատությունը։ Դպրոցը նաև պետք է պատրաստի առաջնորդ, որին բնորոշ պետք է լինի խիզախումը։ Կրթությունը դպրոցը չէ, դպրոցի շքեղ շենքը չէ։ Կրթությունը նախ լավ մանկավարժն է։